Փոքրիկ Էլմիրայի ջերմությունը գիշերը 37.5-ը էր։ Առավոտյան մայրիկը ժամանակ չի կորցրել, անմիջապես բալիկին բերել է բժշկի։ Թոքերը մաքուր են, չէ՞ բան չկա։ Երեխայի զննող հայացքից երևում է, ինքը ոչինչ չի հասկանում, բայց մայրիկի սիրտն արդեն հանգիստ է։ Սուր շնչառական վիրուսային հիվանդությունների թիրախում հիմնականում մինչև 18 տարեկաններն են, դեպքերի 76%-ը։ Մասնագետներն ասում են, պաշտպանվելու լավագույն միջոցը պատվաստվելն է։ Ստացել ենք շատ լավ պատվաստանյութ, քառավալենտ վաքսիգրիպ պատվաստանյութը, որը Ա գրիպի, Ա և Բ գրիպի շտամերի դեմ է, H1N1 գրիպի դեմ է։ Այս տարի ասեմ, որ երեխաները շատ-շատ են հիվանդանում, չնայած վակցինացիան էլ է մեզ մոտ լավ գնում, լավ ստանում են վակցինան և մեծերը, և փոքրիկները։ Ասեմ, որ ստացել ենք 1100 դոզա վակցինա, 700 արդեն օգտագործվել է։ Սերգեյը հերթական պատվաստումն է ստանում։ Ոչ մի պատվաստում բաց չի թողնում։ Փոքրիկն ընտանիքի երկրորդ երեխան է, մայրիկը լավ գիտի պատվաստումների ժամանակացույցը։ Այս պնեմոնա, պնեմակոկային, կաբուվերի և մինինգիների դեմ։ Չնայած ստացավ ամենացավոտ պատվաստանյութերից մեկը, բայց վերջում գոհ և երջանիկ ժպտում է։ Բայց վիրուսային գրոհի պատճառով հիվանդասենյակները հաճախ չեն հերիքում։ Մայրիկները միջանցքում երեխաներին գրկած սպասում են իրենց հերթին։ Այո, կանչը ընդունված։ Նախորդ տարվա համեմատ սուր շնչառական վարակների ինտենսիվությունը 1.1 անգամ ավելի բարձր է։ Շրջանառվում են ինչպես գրիպ A-ի, այնպես էլ B-ի տարբեր ենթատեսակներ, երբեմն լինում է երկու վարակի համակցություն, որոնք էլ հիմնականում ծանր ընթացքով դեպքերն են։ Հիմնականում գալիս են արդեն մի 3-4 օր ջերմելով։ Մենք ունենք հատուկ սենյակ, բոքս, որտեղ նայում ենք այդ երեխաներին, որպեսզի չվարակեն առողջ երեխաներին։ Գալիս են արդեն 2-3 օր բարձր ջերմություն ունենալով, գանգատը դա է և թեթև հազ։ Բայց երբ որ արդեն նայում ենք, տեսնում ենք, որ նույնիսկ այդ հազը թեթև է, բայց արդեն պատկերը նենց է, որ բուժման կարիք ունեն։ Հայերի բնավորությունն է, ասում է մասնագետը, մինչև դանակը ոսկորին չի հասնում, բժշկին չեն դիմում։ Ինքնաբուժությունը կարող է ավելի բարդացնել վիճակը։ Պաշտոնական տվյալներով սուր շնչառական վարակով այս պահին հոսպիտալացված է 760 մարդ, որոնց 92%-ը մինչև 18 տարեկաններն են։ Զարուհի Սահակյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։